Վերջին օրերին բրիտանական խոշորագույն պարբերականները, ինչպիսիք են Guardian-ը, Independent-ը, Times-ը, ահազանգում են Google որոնողական համակարգի կողմից ինֆորմացիայի տարածմանը խոչընդոտելու վերաբերյալ։ Այս թերթերը նամակներ են ստացել այն մասին, որ իրենց արխիվային որոշ հոդվածներ ջնջվել են համաձայն Եվրամիության տարածքում անհատական տվյալների պահպանության նոր կարգի։ Տեղեկացնենք, որ Եվրոպական դատարանը անհատական տվյալների պաշտպանության նոր կարգ ընդունել, որով սահմանել է մարդկանց մոռացվելու իրավունքը։ Դա նշանակում է, որ եթե որևէ անհատ ցանկանում է, որպեսզի իր մասին որևէ տվյալ հասանելի չլինի որոնողական համակարգերում, կարող է պահանջել դրա հեռացումը։ Օրենքը ուժի մեջ մտնելուց հետո 4 օրվա ընթացքում Google-ը արդեն 41,000 դիմում է ստացել, որոնք հիմնականում վերաբերել են մամուլի հրապարակումներին։ Դիմողները իրավաբաններ են, քաղաքգործիչներ, ֆինանսական համակարգի ներկայացուցիչներ, պարզապես հայտնի մարդիկ։ Ինչպիսի կիրառություն կգտնի այս օրենքը, արդյոք այն կդառնա մամուլի և խոսքի ազատությունը սահմանափակելու միջոց, թե իսկապես կնպաստի անհատական տվյալների գաղտնիության պաշտպանությանը։ Այս հարցերի շուրջ հետքի սրահում այսօր զրուցելու ենք իրավաբան Արմի Քնսատ, փաստաբանական գրասենյակի փոխտնօրեն և իրավունքի գերակայության հասարակական կազմակերպության համահիմնադիր Արաղ Ազարյանի և տեղեկատվական տեխնոլոգիաների և մեդիայի գծով փորձագետ Սամվել Մարտիրոսյանի հետ։ Բարև ձեզ։ Պարոնեք, ձեր կարծիքով կար ինտերնետում նման կարգավորման անհրաժեշտություն։ Դե եթե դատական գործ եղել է, ուրեմն դիմում է կա, եթե դիմում կա, նշանակում է սիանվերսում կա։ Բայց եթե հեռանանք դատական գործից, այո, իսկապես սովորական տրամաբանության նշումը նաև հանրության խոսելիս, նաև ինտերնետի բնույթ հաշվի առնում, որպեսզի հասարակական պահանջ իհարկե կա։ Այլ հարց է, թե դա ինչպես պետք է իրականացվի, որովհետև այստեղ իրավական միջոցները կարծեմ միշտ մեկ քայլ հետ կմնա ինտերնետի զարգացումներից, որտեղ ինտերնետի ինժեներյանը այդպես շատ արագ զարգացող ինքնակարգվող համակարգ է։ Հիմա ասենք այդ որոշումը Google-ի առաջությամբ կայացվել է, բայց արդյոք հնարավոր է ինտերնետից ընդհանրապես համել այդ ինֆորմացիան նկարստացումը։ Ծամել ձեր կարծիքը։ Ես հակառակից խոսամ, իրականում սա հայտարար դատ հետևանքներ կարող ունենա, որովհետև հաստատի Եվրոպան մի կողմից դա ջայլամի պես համարվում, այսինքն եթե Google-ում ինչ-որ բան չի եղել, իրանք համարում են, որ արդեն հարցը լուծված է։ Այդ մեկ։ Երկրորդը, իրանք փաստացի գրաքննությունը դարձրել են ամեն մեկի գործը։ Այսինքն ամեն մարդ կարող է առավոտը բացի նա Google-ը, ինչ-որ մի բան դուրս չգա իր մասին, ինքը Google-ին դիմի, որ ստացվում է, որ ցանցը բան արվում, այսպես կտոր-կտոր ինչ-որ մկացվում է, ռետուշ արվում, այսօրնից դուր չկա, նրանից դուր չկա, և ես մի քիչ տարօրինակ բան եմ ես ամեն ինչը, հետևանքները շատ տարօրինակ կարող են լինել, այսինքն տեղեկատվությունը սկսում է ըստ ինչ-որ մարդկանց քմահաճության տարածվել։ Ես նշեմ, որ այն նյութերը, որոնք արդեն հեռացվել են Google-ի միջամտության, երբևէ այդ նյութերի կապակցությամբ առարկություններ չեն եղել, այդ պարբերականները բողոքներ չեն ստացել կամ դրանք դատական կարգով չեն վիճարկվել իբրև ոչ շշմարտացի կամ զրպարտող տեղեկություններ։ Այս առումով արդյոք իրավական առումով ճիշտ է։ Հաստացի դրանք սպորտսմենները, որոնք ժամանակին ինչ-որ բաներ են իրենց կյանքի ընթացքում թույլ տվել, որոնց մասին գրվել է, և հիմա իրենք ուզում են սրբագրել իրենց կենսագրությունը։ Եկրոն դատանանի վերջերը կապակցենք, երևույթը, եթե խոսքը արխիվի մասին է, համարես որպես պատմությունը խմբագրելու փորձ, և մերժեց այդ դիմումը, խոսքը վերաբերում միլիարդամիջոցի, որը իր արխիվը հանրել վաճարքի։ Ոչ թե աճարքի, այլ նաև հրապարակել էր արդեն 20 տարի առաջ իրադարձնել։ Եվ ոմանց, որ արդեն քաղաքական գործի չէր ուզում, որ այդ տեղեկությունը, որ 15 տարի առաջ հրապարակվել է, նորից ջերերս դուրս գա, և դիմել էր մերժելին և դիմել էր Եվրոպական դատարան, անձնական կյանքի իրավունքին, ու Եվրոպական դատարանը այստեղ ազատ խոսքի տվեց գերակայությունը, ասելով, որ դա փաստորեն պատմություն է, չէ՞ որ դա արդեն պատմություն է, պատմությունը խմբագրելու փորձ է։ Հիմա մոտավորապես նույնը ԵՄ-ի այս դատարանն է, ստեղ իհարկե չի վերաբերում արխիվներին, վերաբերում է հանձնական տվյալը, որը նաև արխիվ է։ Ես դեռ պետք է ուսումնասիրեմ այդ վճիռը, բայց տենդենսները հասկանում եմ, որտեղ շուտով Եվրոպական դատանում էլ այդ խնդրին ուզի թե չուզի կանրադառնա, մասամբ անդրադարձավ նաև Դելֆիի գործով, և դրա անհրաժեշտությունը ես այսօր զգում նաև Հայաստանում, երբ որ խոսում սովորական մարդկանց հետ կամ ասենք զոհերի հետ, ովքեր նույնիսկ եթե գնան դատարան և շահեն որևէ անանիմ աղբյուրի դեմ կամ որևէ առցանց լրատվամիջոցի դեմ դատական գործը,
եթե դա ինտերնետի հետ է կապված, ապա ներողությունը կամ գումարի փոխհատուցումը նրա խախտված իրանքը չի վերականգնի, եթե այդ տեղեկությունը շարունակի մնալ ինտերնետում։ Որտեղ ինչպես եվրոպական դատարանն է ասում, ամեն անգամ, եթե ինտերնետում այդ տվյալը ջրերից դուրս գալի, այդքան անգամ անձնական կյանքի իրանքի միջամտությունը լինում է։ Դրա համար կարծես թե նոր տիրույթ է զարգանում ԵՄԻ-ի դատանի այս որոշումից հետո, պետք է սպասել նաև թե եվրոպական դատանի որոշում կընթունի, եւ կարծեմ Հայաստանում էլ կարող է անգրեսին առաջանալ շուտով, որ ֆեյքերի մասին օրենքը, որ մենք ալխիվ ուղարկեցինք, կարող են նորից դրա անգրեսին առաջանալ, որտեղ միջազգային իրավունքում տեղաշարժեր կա, կամ հասարակական հարաբերություններին տեղաշարժեր կա։ Բայց մյուս կողմից, ես աշխատելով Սամվելի մասնագետը, գտնում եմ որոշումը ոնց որ անցք ցանցի մեջ, այսինքն եթե Google-ից անեցիք կամ մի շարք արդյունավետ որոնողական համակարգերից անես, եւ մի ինտերնետում ամբողջությամբ չես կարող անել, բայց միգուցե քաղաքացին դրանից կարծեմ բավարարի։ Ինչ որ վերջնական պատասխան այսօր դժվար է կամ տեխնիկական խնդիր իսկապես կա երևի պարզաբանենք, որովհետեւ եթե Google-ն միևնույն ինֆորմացիան ջնջված Google.com-ում կամ ru.am այլ տիրույթներում հասանելի է լինել։ Հա, այդպես էլ կա։ Այսինքն այն ինչ որ հեռացվել է անգլական թերթերը, իրենց տվյալները, ոնց որ ասենք Բրիտանիայում չեն երևում, այդ տվյալները ԱՄՆ-ից երևում են, Google-ը համարում է, որ արդեն ԱՄՆ-ի քաղաքացիներ չեն ընկնում այս հեռացվելու իրավունքի տակ։ Դա օրինակ բերը, որպես այդ նման կարամելի նրան, որ մարդիկ պարզապես Եվրոպայում Google-ից օգտվեն ոչ թե իրենց IP-ներով, այլ ամերիկյան IP-ներով, այսինքն proxy-ներով օգտվեն, որ գոնե մաքուր բան ցույց տա, այլ ոչ թե արդեն խմբագրված է։ Նույնը չասած, որ Google-ը ենթադրենք խմբագրվեց։ Բարոյնակ Yandex-ը, այսինքն Yandex.com-ը, որը Եվրոպայի ծառայությունը աշխատում է անգլերեն բանի վրա։ Միջազգային համալսարանը։ Yandex.com-ը կարող է արդեն այդպես հարաբերի դեպի իրանք խաշի, ասի տեսեք, մենք ազատ ենք, տրանսպարենտ ենք, թափանցիկ եւ այլն եւ այլն։ Դա ի՞նչ ասեմ, ցա ոնցոր ասած իսկական օրինակ տպավորություն, որ աչքերը փակվում են, որ երեխեքը չէ փախկվում են։ Դա աչքերը փախում, ասում են, չէ մերևում, հա՞, մոտավորապես այդ ձևի որոշում։ Հնարավոր է, որ նաև Google-ին նոր մրցակիցներ հայտնվեն այս ամեն ինչը։ Դե Google-ը գող չի այս ամեն ինչից, հա, այսինքն այս սկսենք նրանից։ Բազապես Google-ի դեմ առել, որտեղ Google-ը ամենա շատ օգտագործվող դրող համակարգն է։ Նա պարզավոր եվրոպացի հետ մեկի դեմ որոշումը կայացեցինք, ստիպենք ցենք Bing-ն էլ նույնանի, չեմ կարծում, որ այնտեղ չինացիներին կարողան պարտադրել ռուսներին, բայց լիսի։ Բայց ինչևէ, այսինքն մեկ հատ ցանկություն ունեցողը կարողանա օգտագործել այլ երկրի IP-ները եւ այդպես։ Այսինքն շրջանցման մեխանիզմներ հաստատ կգտնվեն։ Բայց գոնե մենք գիտենք, որ օրինական դաշտին քարտեզն արդեն ստացել է իրավունքը, որ այսինքն դիմի, դիմացին է պարտավոր ինֆորմացիան անել։ Գոնե այս իմաստը պետք է ողջունի այդ որոշումը։ Տեխնիկական իմաստով հասկանալի է, որ դա կարող է մեծ աշխան արցունավետ լինել, բայց ես ողջունում այդ նոր իրավունքի սահմանումը, դա մոռացված իրավունքն է։ Իհարկե որոշման մեջ անպայման կլինի նաև փոխհավասարակշռել այդ իրավունքի ամեն շահեր, որովհետև կախված թե ով է դիմում կամ այդտեղ մեխանիզմները, ուրեմն պետք է դարձ որոշումը վերջերս կարդամ, որ շատ լավ հասկանամ, թե մեխանիզմները, ավելի կարևոր մեխանիզմները, ոչ թե միջազգական ինքը, միջազգական ինքը մենք արդեն հասկացանք ինչն է ասում։ Բայց թե մեխանիզմները ինչպես են սահմանված կամ չափանիշտ։ Google-ը հիմա հատուկ է ունի, հենց դու մտնում ես, գրում ես, ինչ տիպի տվյալներ են հրապարակված, որ պետք է հեռացվեն, իհարկե գրում են, այս տիպի տվյալները մենք չենք հեռացնում, իհարկե հեռախոսից համար եթե ցանցումը չենք հեռացնում, բայց եթե ինչ-որ քո անձնական կյանքի հետ չկապված է, ինչ-որ մի դրվա կա, հեռացնում են, բայց եթե իրավական ունիքով դրանք, տեսեք, այդ ռեֆերին, այդ ֆուտբոլային դատավորը դիմել է, որ հեռացնեն, հա, այդ նյութերը շուտվանից մոռացվել են, հիմա Գարդանը հանելը, ասում այ այս մարդը մեզանից պահանջելա։ Նա բոլորը կարդացին այդ նյութերը։ Այդ մարդը հաստատել է ռիսկը կա, հա, դա դնում է սա, ապա պատտվում է ինֆորմացիան։ Այսինքն իրականում այդ մարդը հակառակ էֆեկտ ստացավ։ Հիմա լիքը մարդ իրավապահ կվերցնի կարտա տպի,
Azarul mi-a zis că tarați, e mai bine, Google nu-l testi, vor să mi-a cam mecanic, o lemn, nu-l testi, e nici aia, e mai bine, dar nu-l nuti. Băi, e că nu-l gândi, asta că, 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 asta այդ հիմքը քաղաքացին չունի օրենքում, ասենք 1807-ի վրա, բայց դրա ներսում կա թե ոչ։ Մեծ մոտ խնդիրն հակառակն է, այն որ ամեն ինչ ապած։ Հետո խոսում ենք, դա հայկի վրա տեղադրված էր այդ տվյալները, առանց մեզ հարցնելու։ Եթե ասում, ասենք եթե դեն քաղաքացին, քաղաքացին անոնիմ սայթում վիրավորել են, եւ նա մտնում է հրապարակողի դեմ, որ անոնիմից վերցրի հրապարակը։ Մտնում է հրապարակողի դեմ 1807-ը, լավ, դատան գործը շահեց, ասենք հրապարակողը խոստանում է իր էջից հանել է, ոչ թե հանել կներեք, որտեղ կասի, որ չկա նման պահանջ օրենքում, կարող է միայն ներողություն խնդրել, որ այդ գումարտը, բայց եթե ինտերնետի մասն է խոսքը, միևնույն է, շարունակում է այդ ինֆորմացիան մնալ իր էջին, քաղաքացին ինչի ասա, փաստորեն ոչինչ չի։ Բայց դրա ճշտումը կա, եթե 2 մետր վել կապ կա… Այո, բայց սա տպագի մամուլը չէ, որը մեկ անգամ կարդում ես, գնում է ինտերնետ։ Սա արցանց է, որ անդադար պատմում է, որից անդադար օգտվում է, չէ՞։ Այսինքն կարծում եմ, որ մեր մոտ պետք է այնպես այդ իրավունքը սահմանել, որ թե քաղաքացին դիմի ու մյուսը պետք է հեռացվի։ Ֆեյքերի մասն օրենքում այդ փորձը արվեց։ Բայց այստեղ ֆեյքի մասին չի խոսքը, այլ իսկապես ճշմարտացի տեղեկատվության, մամուլի կողմից, որը չի հերքվել, որը աղբյուրներին հղումներ ունի, ընդհանրեն հերքվում է, ընդհանրեն դատանում հերքվում է, հերքվում է, և կողմերը պայմանավորվում են, որ այսքան գումար ոչ ընդհակամնաց դիմաց փոխհատուցում, հերքում ենք, այդ ինֆորմացիան ճիշտ չի, բայց ասենք այդ վիդեոռոլիկը շարունակում մնալ, ասենք մահացած անձի դիակը աղբիկով, աղբի արևանությամբ կոնկրետ գործում շարունակում մնալ ինտերնետում, ես վստահ եմ, եթե գրեմ YouTube-ին, YouTube-ը կանանի, որտեղ YouTube-ը աշխատում է իրական դաշտում, բայց եթե դիմեմ որևէ անոնիմ, ասենք, օգտատիրոջ, որը Facebook-ի դիմում չի, որտեղ եթե Facebook-ին էլ դիմեմ, ապա Facebook-ը դա կասեցնում, որտեղ նույնպես գործում է օրինական դաշտում, եթե դիմեմ որևէ Get.ru, ենթադրենք, որևէ կասկածելի սայթի, նայել անոնիմ, և կա, և չկա մեխանիզմ, ու մեխանիզմը կա, բայց ոչ մեխանիզմ աշխատի, ես դեք իրավունքը ազգային օրենքում ունենա, հիմա ասեմ մենք չունենք այդ իրավունքը։ Եթե ունենաք են, մենք ոչ դա փուճ իրավունք կլինեն, որովհետև այդ կետրոյի կայքին, ոչ չես կարող իրա վրա ազդես։ Այո, դա հարցի տեխնիկական կողմը հաստրեն, մի ինչ-որ իրավաբանական, թե արդյոք իրավական կողմը, թե արդյոք արդյունավետ է լինելու այդ պաշտպանության միջոցը, թե ոչ, մեխանիզմը թե ոչ։ Եթե ինտերնետը անդադար նորություններ է։ Ինտերնետի հետ կապված օրենքների խնդիրը առնում, այո, շատերը, ասենք ասեմ, իմպոտենտ օրենքներ են, այսինքն ընդունվում այդ օրենքը, բայց ինքը ազդեցություն չունի, իսկ երբ օրենքը որը չունի ազդեցություն, ինքը շատ վատ ազդում ընդհանուր իրավաբանական միջավայրի վրա, մարդիկ սկսում են հասկանալ, որ անիմաստ օրենքներ են ու կարելի է շրջանցել համեզ համար։ Եվրամիության գոնե մեծ է, իրանք այդ ոլորտում են, գոնե ինչ-որ շատ մեծ քաղաքի մարդկանց վրա ազդում է։ Մենք մեր դեպքում, որ նույնիսկ ընդունենք արգելափակում, ենթադրենք այդ նյութը տեղադրված է այլ երկրում, մեր դատարանը պահանջում է պրովայդերներից, որ այդ նյութը գոնե Հայաստանում չերևա։ Սկզբունքորեն դա վերցրություն չի։ Եվական հիմքը չկա։ Չէ, ենթադրենք օրենքը կա, բայց հաշվում որ հայերը ավելի շատ դրսում են դան ներսում, դու էլի ոնց որ ասած շուշան նեղ բանի մեջ ես փակում, սաղ մեկա տեսնում են։ Դրա համար ինքն է պրոբլեմատիկ ոլորտ աշոտ։ Հա, պրոբլեմատիկ է։ Բայց կարծեմ այդ իրավունքը քաղաքացիներին պետք է տրվի, պահանջել իրավունքը, թե ինչպես դա կիրականացվի, դա թողենք ասենք ապագային, մոտ ապագային։ Բայց գոնե պետք է ինչ-որ բանից սկսել այդ իրավունքը, որ քաղաքացին իրավունք ունենա պահանջելու, որ այս ինֆորմացիան հանեք, կգնեմ, եթե չկա գերակայավորել այլ բան։ Որտեղ խոսքը ի վերջո գալիս է արժանապատվությունից։ Իսկ ոնց որ գրած է դաշնագրում, մարդ իրավունքները սկսում են մարդու արժանապատվությունից։ Այդ դատանի որոշումով է դա։ Այդ արդեն մեխանիզմներ են, որ կարելի է։ Չէ, որտեղ այս մեխանիզմը շատ բազմացված է, այսինքն Google-ին գրված, ինքը պարտավոր է առանց։ Հա, այս դեպքում անգամ դատականի որոշումը։ Ինքը մտածած դատանի որոշումը։ Չէ, այս դատանի ընդհանուր կարգավորումն է, բայց ոչ թե ամեն մի կոնկրետ գործով դատանի որոշումը։ Հա, իհարկե դա
մարդիկ չեն դիմի այդ միջոցին, պետք է միջոցը մաչել լինի եւ հեշտ լինի, որտեղ ինտերնետի մասն է խոսքը։ Այդտեղ եթե կա արդեն հիմքը կամ մեխանիզմը, քաղաքացին ուղղակի դիմում է համը, կարծեմ վաղ թուշ կարծեմ, որ մեր մոտ էլ այդ պահանջը, հիմա էլ պահանջը կա, ուղղակի դեռ արձագանք չկա անության մեջ, կարծեմ դրան հարցը կլինի։ Ըստ այդին միշտ ես կարծում եմ, որ այդ օրենքներից, այդ հնարավորություններից կօգտվեն իշխանություն եւ փող ունեցող մարդիկ ավելի շատ, քան քաղաքացիներ, որովհետեւ այդ 41,000 դիմումներ, որ արդեն կան, դա էլ ցույց են տալիս, օրինակ հոդվածներից մեկը ոչնչվել է, ունեցել է հստակ հանրային նշանակություն, մարդկանց մասին ովքեր մեղադրվել են, Google-ը ջնջել է Independent-ի հոդվածներից մեկը, որտեղ նշված է, դրված է եղել 2007 թվականի համաշխարհային ֆինանսական ճգնաժամի մասին և որոշ այդ համակարգի ներկայացուցիչներ, որոնք մեղադրվում են այդ ճգնաժամը ստեղծելու ու բանի մեջ։ Եվ դա հանրային նշանակության ինֆորմացիա, որը ջնջվել է։ Բայց օրինակ տուրիզմների գաղտնի Շամշանը շատ է միանալի։ Շամշանի նկարների մեծ մասը արյունով, մարդկանց ջարդված մարմիններով։ Հանրային շար այստեղ չկա։ Դա աբսուրդ է, ասել եթե հանրային շար կա, ոնց որ նայեմ հաջախասում։ Դա ընդհանրացով սովորական հետաքրքրություն, մանր հետաքրքրություն բավարարելու։ Եվ շատ մարդիկ կլնեն, որ կուզենան այդ նկարները դուրս գան։ Հիմա այդ նկարները միշտ կա, միշտ պատրաստվելու են։ Բայց դրա համար պետք է նախավարաչ այդ հիմքը օրենքում լինի, որ քաղաքացի կարող է դիմել, որտեղ մենք այդ դիմին այն կուղարկի նորակի, որտեղ չկա այդ հիմքը։ Այստեղ ոնց որ ասած ավելի շատ անհատական տվյալների հետ անհատական կյանքի հետ կապված։ Այո, անհատական տվյալները դա էլ կա, առանձին նախադեպային իրավունքի անհատական տվյալ, ասենք առողջական տվյալները։ Այո, առողջություն, բանկային տվյալներ, մեկ էլ լուսավորում ինտերնետ, որտեղ ինչ-որ ծեշկա եղել չէ, դա էլ նույն թեման է, ուղղակի այլ, անձնական կյանքի դրսումը այլ երևույթ։ Խնդրահարույց է, բայց բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ իրավաբանությունը իրավական մեխանիզմները մեկ այլով, եթե ոչ երկու քայլ, հետ են իմնալու նորին մեծին ինտերնետից։ Մի հարցից վերջին հարց, որ ինձ հետաքրքրում է, արդյոք օրինակ հայ քաղաքական գործիչները, որոնց մասին գրվել է բրիտանական ենթադրենք մամուլում կամ եվրոպական այլ երկրներ, իրավունք ունեն նման պահանջելու դրանց հեռացումը։ Չէ, ես ոնց հասկանում եմ, միայն դեռ ոչ Եմ քաղաքացիներին ավելաբար, որ այնտեղի փնտրողների համար, այսինքն եթե մենք իրանք հեռացվեն Բրիտանիայում, մենք Երևանից դա կարդալ ենք ասենք, ասենք, որ դեռ թող շուրախանան դա, հա։ Շատ լավ, շնորհակալություն։ Բայց եթե եվրոպական դատի մի որոշում անցնում, ապա այդ որոշման արձագանքներ անընդհատ հայտնում են ասենք եվրոպական դատան։ Այդ դատան միջոցով արդեն կտարածվի այն պետությունները, որոնք ԵՄ-ը անդամ պետություն չեն։ Ուստի ես կարծում եմ, որ վաղթեոշ արձագանքը ԵՄ դատանի, մենք կլսենք եվրոպական դատանի, մարդ իրանք եվրոպական դատանի։ Եվ դա կանադարում նաև մեր։ Հետո արդեն հաջորդ արձագանքը կլինի մեր գուսե սամարական դատանի, կոնկրետ գործով։ Ինչպես ես նպատակ ունեմ այդ երևույթը, եթե ձեզ տակ լավ գործ լինի, նպատակ ունեմ դա հասցնել ՍԴ-ը, որ ասվածների իրավունքում կամ ինտերնետում կոնկրետ նյութը հանելու, այս նյութը իրավական հիմքը ստեղծվելը։ Ես գիտեմ, որ որոշ քննադատության տակ կգնեմ, բայց կարծեմ դրա ներսումը կա։ Պարզապես սերվի պետք է ճիշտ հավասարակշռվի։ Դա թող դատարանը որոշի, դա թող այն մարմինները, որոնք իրավասու են, ինքը քննադատական դատարանը դու իրենք որ որոշումա կարդալու, մենք բան չհասկանան, Google-ը ընդհանրապես բան չհասկանա։ Դա արդեն մի քիչ ֆանտազիա է ոլորտը, բայց ճշմարտության հատիկ կա։ Այս պահին կարծես Հայաստանին որևէ բան չի սպառնում, տեսնենք թե ինչպես կզարգանան իրադարձությունները, և հուսանք, որ եվրոպական դատարանը նույնպես, քանի որ արտասահմանյան մամուլը արդեն բողոքի մեծ ալիք է բարձրացրել, գնահատելով այս կարգավորումը գրաքննության փորձ, մամուլի և խոսքի ազատությունը սահմանափակելու մեխանիզմ, կարծում եմ, որ իրոք գործը որևէ նախադեպով քննություն կլինի եվրոպական դատարանում, և անգամ Եվրամիությունը որոշ շտկումներ կկատարի այս կարգավորման մեջ։ Հուսով ենք։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։